Այսօր սեպտեմբերի 27-ն է, Ադրբեջանն այսօր վաղ առավոտից լայնածավալ ռազմական գործողությունները ձեռնարկել Ղարաբաղյան հակամարտության շփման գծի ողջ երկայնքով, պատճառելով մարդկային կորուստներ եւ նյութական վնաս։ Իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանի հետ մենք զրուցում էինք թեմայի շուրջ, մասնավորապես Թաթուլ խոսում էինք Հայաստանում ռազմական դրություն եւ համընդհանուր զորահավաք հայտարարելու մասին, եւ դուք նշեցիք, որ նման բան անգամ Արցախյան պատերազմի ժամանակ չի եղել։ Ես ուզում եմ հարցնել, այ որ գործոնները ստիպեցին Նիկոլ Փաշինյանին գնալ այս քայլին։ Դժվարանում եմ կրկին ասել, հավանաբար ավելի զգաստությունը, որ ավելի զգաստ լինենք, ավելի զգուն լինենք, եւ հավանաբար Հայաստանի իշխանություններն ունեն ավելի շատ ավելի ինֆորմացիա, որ հավանաբար ունեցել են բավարար պատճառներ ռազմական դրություն հայտարարելու, բայց ես կրկնեմ, որ պատերազմական ողջ ընթացքում Հայաստանը զերծ է մնացել, բացի մի քանի շրջաններ, որոնք մոտ են եղել ռազմական գործողություններին, միայն այդ դեպքերում է հայտարարվել ռազմական դրություն, այն էլ շատ կարճ ժամանակով, այնպես որ տեսնենք, տարբեր կարող են լինել մոտեցումները, հուսանք, որ այս ռազմական դրությունը արդարացված կլինի եւ դա հավելյալ զգոնությամբ է պայմանավորված։ Հուլիսյան մարտերից հետո որքանով էր կանխատեսելի, որ Ադրբեջանը մոտ ժամանակում գնալու է կրկին նման էսկալացիայի, եւ հատկապես վերջին մեկ շաբաթվա վերջին նույնիսկ օրերի հայտարարություններից դատելով։ Գիտեք, երբ որ դիվանագիտությունը տապալվում է, դիվանագիտությունը լռում է, սկսում են գործել հրանոթները։ Այ հենց որ սկսի գործել դիվանագիտությունը, հրանոթները նորից կդադարեն կրակել եւ պատճառել մարդկային կորուստներ եւ ընդհանրապես կորուստներ, ավերածություններ։ Այս ամեն ինչը սпасելի էր, որովիցե բան չկար, այսպես ասեմ, հա։ Իմ համար անսպասելին թերևս այն անսպասելի չասեմ, ես մտածում եմ, որ ուղղությամբ կարող է Ադրբեջանը հարձակում սկսել։ Նայեք, այն պահին, երբ որ Ադրբեջանում ֆիքսենք մեկ բան, այ Ադրբեջանը միշտ էլ պատերազմ փորձելու է պատերազմով հասնել հաջողության։ Ամեն պայժ, երբ Ալիևը շատ մեծ ճնշման տակ է։ Հատկապես այն դեպքերում, երբ որ ինքը ամեն անգամ զգա, որ բանակցությունների ճանապարով ինքը ոչինչ չի կարողանում ստանալ, սա ֆիքսեն եւ առաջ գնալ։ Հիմա Եփվանից էր ավելի պատերազմը մոտ, ինձ թվում է այն ժամանակ, երբ որ Մամեդյարովին փոխեց։ Մամեդյարովին փոխելը, որ նշանակվել էր 2004 թվականին եւ ով սկսել էր Պրահյան այդ ամբողջ գործընթացը, որը հասցրեց միջև Մադրիդ եւ ամբողջ այս գործընթացը ինքն էր տանում, իմ համար ամենակարևոր ազդակներ, ազդանշաններ այն մասին, որ Ադրբեջանը փոխում է քաղաքականությունը եւ նշանակվեց նոր արտգործնախարար։ Երկրորդ ամենակարևոր ազդակը, որ արդեն մտածում էի, որ մենք գնում ենք հերթական պատերազմ, այն էլ, երբ որ այդ մասին կարծեմ դեռևս չի հայտարարվել, բայց ես ունեմ տեղեկատվություն, որ նախատեսվում էր երկու երկրների արտգործնախարարների առանձին հանդիպումները եվրոպական քաղաքներից մեկում, եւ զարմանալիորեն արտգործնախարարները չէին հանդիպում, այսինքն նրանք նշանակումից հետո Ադրբեջանի նոր նախարարի ինքը չի հանդիպել Հայաստանի գործընկերոջ հետ։ Իհարկե մերոնք կարող են մեկնաբանել, որ Ադրբեջանը պատրաստ չի, որ Ադրբեջանի արտգործնախարարը դեռևս հունի մեջ չի մտել եւ այլն եւ այլն, բայց իմ մեկնաբանությունը շատ պարզ էր։ Ադրբեջանը, եթե հանդիպում էր Հայաստանի արտգործնախարարի հետ, ինքը անուղակի ձևով ասում էր, որ մենք ընդունում ենք տավուշում մեր պարտությունը։ Իսկ Ադրբեջանը պատրաստ չէր, դա Ադրբեջանը պետք է ինչ-որ բան անել, ռևանշի, եւ սա Ադրբեջանի այդ բանն էր, այդ պատասխանն էր։ Եվ նաեւ վերջին շրջանում, հիմա իհարկե պատերազմի օրեր են, հիմա գիտեք, շատ դժվար է խոսել, քննադատել Հայաստանի իշխանություններին, դրա ժամանակը կգա, այս պահին մի քիչ մի կողմ թողնենք, բայց ես համոզված եմ, որ չի կարելի հայտարարել, որ սեղանին չկա փաստաթուղթ։ Այո, ես պետք է դրա մասին։ Եթե չկա փաստաթուղթ, ստեղծի հնարի մի բանդիր սեղանին, հասկանում եք։ Նաև այդ հանգամանքը։ Նաև այդ հանգամանքը, իհարկե։ Ինչ է նշանակում, երբ որ ընդդիմությունը քեզ քննադատում է, դու ասում ես, վայ չէ, բան չկա, սեղանին փաստաթուղթ չկա, շատ վատ է, որ չկա փաստաթուղթ, ուրեմն լավ չեք բանակցել, գիշերը զոր պետք է բանակցեիք, հա։
Բայց ես այստեղ ուզում եմ նաև քննադատական խոսքեր հնչեցնել Հայաստանի ընդդիմության հասցեին։ Ասեմ ինչու։ Նայեք, Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո նախկին իշխանությունները, այսպես ասեմ, ֆիշկան ինչ է եղել։ Նիկոլը եկել է հողերը ծախելու։ Եվ դու Նիկոլ Փաշինյանին երկու ոտով դնում ես մի շատ ծանր իրավիճակի մեջ, եւ ինքը ստիպված է լինում անընդհատ հայտարարելու, որ ինքը հող զիջող չէ։ Ես այստեղ նաև մեղադրում եմ, այսպես ասենք, թե մենք լրագրողներս իրավունք չունենք մեղադրել, մենք կարող ենք մեկնաբանել, հանրության ավելի շատ իրազեկել, բայց եթե այդ բառը կարելի օգտագործել, Հայաստանի ինդիմությանը եւ բոլոր ժամանակներում, գիտեք, չի կարելի միշտ բանանել, այս Ղարաբաղյան Արցախյան հակամարտությունը օգտագործել ներքաղաքական հարցերում։ Եվ վերջին օրին ընդհանրապես ամենաայլանդակ բանն էր, որ ես այս բառը հատուկ եմ օգտագործում, Հայաստանի ընդդիմությունն ու ընդդիմադիր մի քան լրատվամիջոցներ, որոնք լրատվամիջոցներ չեն, այլ ռուպերներ են նախկին իշխանությունների ձեռքում, ուղղակիորեն ցիտում էին եւ իրենց կայքերում տեղադրում էին Ադրբեջանում, նույնիսկ նորմալ, ես ունեմ ադրբեջանցի նորմալ գործընկերներ, եւ այդ իմ ադրբեջանցի նորմալ գործընկերները անգամ այդ լրատվամիջոցին, ունեն Հակին Ազին եւ Էյնուլա Ֆաթուլայը երբեք չեն ցիտում, որովհետեւ իրենք իրենց հարգում են, իրենց լրատվամիջոցները հարգում են, բազմաթիվ անգամ են մոտ ասել, որ մենք Էյնուլա Ֆաթուլայը, Հակինազ, մենք երբեք, ու հանկարծ Հակինազը հայտնվում է եւ Հայաստանի իշխանությունները մեղադրվում են ինչ-ինչ պայմանավորությունների, գրեթե ծայրից ծայր սուտ։ Այսինքն, ահա այսպիսի քայլերը նաեւ բերում են նրան, որ մենք ունենում ենք նման իրավիճակ։ Ամեն մի մարդու կյանքը շատ ավելի արժ է, քան ընդդիմություն, ընդդիմադիր լրատվամիջոցներ, իշխանություն, իշխանական շոուներ եւ այլն եւ այլն։ Նաեւ չի կարելի շոուներ կազմակերպել։ Արցախը այնտեղը չէ, որտեղ դու կարող ես շոուներ կազմակերպել։ Եվ ամեն քայլ պետք է անել, որպիսի հակառակորդը չզգա քո կողմից ազդակներ, որ դու պատրաստ չես խաղաղության։ Քիչ առաջ ստացվեց ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը, ինչպես եւ սպասվում էր, հերթական անգամ կոչ են անում վերջ տալ բռնությանը, վերջ սկսել բանակցությունները, կարծես տեքստեր, որոնք մենք շատ ենք տեսել։ Միջնորդներից ինչ է ակնկալվում, արդյոք ավելին է ակնկալվում։ Միջնորդները ավել բան չեն կարող անել, բայց միջնորդ պետությունները ԵԱՀԿ Մինսկի խմբի, որոնք, այսպես ասեմ, Հայաստանի հետ ունեն գործընկերային եւ ռազմավարական հարաբերություններ, Ռուսաստանի Դաշնությունը, Ֆրանսիան, իդեմ Եվրոպական Միության եւ Միացյալ Նահանգները շատ բան կարող են անել, իհարկե կարող են։ Նրանք կարող են ուղղակիորեն նաեւ ինչու ոչ պարտադրել կողմերին, որպեսզի ժամ առաջ դադարեցնեն ռազմական գործողությունները եւ նստեն բանակցությունների սեղանի շուրջ։ Իսկ ԵԱՀԿ Մինսկի խումբը ավելին չի կարող անել։ Ինչ կարող անել։ ԵԱՀԿ Մինսկի խումբը ինքը միջնորդ կազմակերպություն է եւ իր միջնորդական առաքելությունն է իրականացնում։ Նա չի կարող մեղադրել որևէ մեկին, որովհետեւ արդեն կողմերը նրան կմեղադրեն ոչ չեզոք չլինելու մեջ։ Հետևաբար ավելին պետք չէ սպասել, բայց այս պահին չափազանց կարևոր է ուժեղ դիվանագիտություն, ինտենսիվ դիվանագիտություն, որպիսի մեկ կյանք ավելի մենք կարողանանք փրկել, որովհետեւ այն կադրերը, որ մենք տեսնում ենք, մենք իհարկե ամբողջ պատկերը դեռ չունենք, բայց այնինչ որ հասանելի է մեզ, կողմերը օգտագործում են հարվածային ուղղաթիռներ, հարվածային դրոններ, ծանր տեխնիկա, մի խոսքով բան, այսինքն հրետակոծում են Ստեփանակերտը եւ բնակավայրերը։ Ես կասկած չունեմ, որ բնականաբար Արցախի պաշտպանական բանակն էլ հրետակոծում է ադրբեջանական կողմ, սա նշանակում է զոհեր, եւ զոհեր երկում զոհերից խուսափելու համար ժամ առաջ ուղղակի պետք է նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Միևնույնն է, հիմա չնստեն, երկու օր հետո են նստելու, 5 օր հետո են նստելու։ Եվ ավանդաբար պատերազմական օրերին եւ լարվածության օրերին խոսվում է այս մասի, Հայաստանը պետք է ճանաչի Արցախը։ Արդյոք այսօր այդ օրն է, այդ ժամանակահատվածն է, որ պետք է ճանաչի, եւ ինչ հետևանքներ կունենա դա։ Գիտեք, Ստելա, միանշանակ չի, որ Հայաստանի բոլոր իշխանությունները այդ քաղաքականության գծի կողմնակիցներն են եղել։ Քանի որ հարցը ընչեց, պետք է ելի համեմատության մեջ նայեմ։ Օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարությունը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը ընդհանրապես մերժում էր
Արցախի ճանաչման թեզը, համարելով, որ դու դրանով փակում ես բանակցությունների թեման։ Այսինքն ինչ, դու ճանաչում ես Արցախը Հայաստանի մաս եւ կամ ասում ես Արցախ Հայաստանի եւ վերջ, է Ադրբեջանը ինչ, մենք դնում ենք հիմարի տեղ Ադրբեջանին, չէ՞։ Այսինքն ինչ բանակցի, չէ՞, բանակցելու բան չկա։ Դրա համար Լևոն Տեր-Պետրոսյանը կողմնակից էր, որպեսի բաց մնա այս ճանաչման հարցը, բաց մնա։ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ այլ մոտեցում կար։ Սերժ Սարգսյանը մի քանի անգամ հայտարարեց, երբ որ նրան էլի հիշում եմ ժառանգություն կուսակցություններ պարբերաբար մտցնում այդ հարցը խորհրդարան ճանաչման Ղարաբաղի, Արցախի ճանաչման, եւ Սերժ Սարգսյանի դիրքորոշումը հետեւյալն էր. մենք կճանաչենք Արցախը Հայաստանի մաս, եթե Ադրբեջանը սկսի պատերազմ։ Էս սկսեց պատերազմ, բայց չճանաչեցինք մենք, չէ՞։ Նիկոլ Փաշինյանը չի հայտարարել, որ եթե Ադրբեջանը սկսի պատերազմ, կճանաչենք։ Դրա համար չբերենք Նիկոլ Փաշինյանի վրա, դնենք այնինչ ինքը չի ասել։ Վերադառնալով հարցին, չգիտեմ, ես դրա պատասխանը չունեմ։ Մենք ընդհանրապես մենք չգիտենք, թե Արցախի հարցում ինչ ենք ուզում։ Մենք համոզվել ենք, որ հարցը լուծել ենք։ Եթե հարցը լուծել ենք, ապա ինչու է անդադար այսպես պատերազմներ լինում, հա՞, կամ ինչ ասեմ, դիվերսիաներ, կամ որոշակի հատվածներում, որոշակի պարբերականությամբ ռազմական գործողություններ։ Չգիտեմ, հավանաբար այս հարցի շուրջ պետք է շատ լայն քննարկում, իսկ արցախյան քննարկում Հայաստանում ուղղակի գոյություն չունի։ Եվ նրանք, ովքեր խոսում են, բացում են այդ թեման, միանգամից մեղադրվում են պարտվողականության, հողեր զիջելու և անգամ դավաճանության մեջ։ Այնպես որ ես այդ հարցի պատասխանը չունեմ, և կարծում եմ Հայաստանի որևէ իշխանություն այդ հարցի պատասխանը հրապարակավ չի հայտնել, չի արտահայտել, թե ինչ է ուզում։ Նաև մենք պետք է հասկանանք, որ Արցախի հարցը շատ զգայուն հարց է, որովհետև դա այն հարցն է, որը կարող է իշխանություններին զրկել իրենց աթոռներից, երբ նրանք խոսեն փողզիջումներից և զիջումներից։ Բայց հիմա այսօր այդ պահը չէ, որ մենք այդ մասին խոսենք, բայց այսօր այն պահն է, երբ որ պետք է ինտենսիվ դիվանագիտություն, նախ դադարեցնել ռազմական գործողությունները, հասկանալ ինչ է տեղի ունեցել և առաջ շարժվել։ Շնորհակալություն Թաթուլ, հիշեցնեմ իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանի հետ խոսեցինք շփման գծում տիրող իրավիճակից, լայնածավալ ռազմական գործողություններից, քաղաքական հայտարարություններից։